Niste nahagahog data vor Arshak Vartanyan-ը hashvi chnsteți Volodya Avetisyan-i martakan ընկերների պահանջների հետ. Հարդախության մեջ մեղադրվող պահեստազորի գնդապետը մնաց կալանքի տակ. Ավետիսյանի ընկերներին դատարանի որոշումը հիասթափեցրեց, նաև զայրացրեց. Նրանցից ոմանք փորձ արեցին մտնել դատարան, որն այսօր սովորականից ավելի ուժեղացված էր պահպանվում. Վերակնիչ քրեական դատարանը չի պատճառաբանել իր պաշտպանյալին կալանքի տակ պահելու որոշումը, տեղեկացրեց փաստաբանը, նաև այն, թե ինչ պատճառով Ավետիսյանի նկատմամբ համաներում չկիրառվեց. Ավետիսյանը, ինչպես հայտնի է, չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը, բայց համաներմամբ ազատ արձակվելուն դեմ չէ։ Դատարանը անմիջականորեն համաներում չի կարող կիրառել տվյալ դեպքում, բայց դատարանը պարտավոր էր համաներման առկայությունը հաշվի առնելով ազատել նաև կալանքից։ Վոլոդյա Ավետիսյանի փաստաբան Արա Զաքարյանն ասաց, այսօրվա որոշումը կբողոքարկեն Վճռաբեկ դատարանում, եթե անհրաժեշտ լինի նաև Եվրոպական դատարանում։ Փաստաբանի կարծիքով դատարանն այսօրվա իր որոշմամբ ապացուցեց Ավետիսյանի նկատմամբ քաղաքական հետապնդում է իրականացվում ազատամարտիկների բողոքի ակցիաներին մասնակցելու համար։ Եթե ոչ, ասաց, ուզում է տեսնել այդ Հ. Զաքարյանին, որից ըստ իրավապահների Ավետիսյանը $2,000 է վերցրել, խոստանալով նրա թոռանը ազատել բանակից։ Հիշեցնեմ, Ավետիսյանի և տուժողի միջև դեռևս առերեսուն տեղի չի ունեցել։ Քնիչը ասելով, ինքը հնարավորինս արագ է քնությունը կատարում, բայց այդ հնարավորինս արագությունը մենք ոչ մի ձևով չենք տեսել ու չենք զգացել։ Եթե այս մեկ ամսվա ընթացքում Վալոդյայի հետ կապված ոչ մի գործողություն չի կատարվում։ Նախկին ազատամարտիկ Կարեն Մելիքբեկյանը պնդեց, որ իրենց ընկերոջը կալանավորելով իշխանությունը իրենց խեղճացնել էր ցանկանում, ինչը չի հաջողվի։ Եթե գնդապետ ազատամարտիկը առած լիներ այդպեսի բան 21 տարվա ընթացքում բանակում, բայց իր տան վիճակը տենց կլիներ, եկեք գնանք մի հատ զուգահեռներ հասկացնենք մյուս գնդապետների տների հետ ու տեսնենք վիճակը ոնց է։ Ես բոլորն եմ նա, վաղը մի սորելի ինձ են եմ իսը, մեր բոլոր ընկերներին կասեմ մի բան արել եք, գնացին կարինք, որ հիմա էլ մեր վրա գործեր սարկեն, 65,000 թոշակնա, թոշակսա բոլորին էլ, էտու մեկ կոմունալը պակում ենք ես որվանորով, ուրպատորը ստացել եմ ես որ պարտքո պաբիրոզ են գարնում։ Դատարանում էին Ավետիսյանի 6 երեխաները, նրանցից 3-ն անչափահաս։ Ակնհայտ էր, որ պահեստազորի գնդապետի և Արցախյան պատերազմի մասնակցի զավակները հոր ազատ արձակվելուն էին սպասում, որն այսօր այդպես էլ տեղի չունեցավ։ Ավետիսյանը այսօրվա որոշմամբ անազատության մեջ կմնա առնվազն 1 ամիս։